Ողջույն հարգելի հեռուստադիտողներ, 168-ը շարունակում է աշխատանքը, եթերում ռևյուն է, մեր տաղավարում այսօր հյուրընկալել է Ռուսաստան մեկնելու ցանկություն հայտնած քաղաքացիների, որոնք օրեր շարունակ բողոքի ակցիաներ են անում։ Այսօր իմ հյուրերն են Ռուզան Թաթոսյանը, շնորհակալ եմ Ռուզան, և Արթուր Ոսկանյանը։ Դուք տևական ժամանակ է բողոքի ակցիաներ եք անում կառավարության շենքի դիմաց, այսօր ավտոերթ էիք անում, ազգային ժողովի շենքի դիմաց էիք, ի վերջո ինչ եք ուզում պատկան կառույցներից և ինչ են ձեզ պատասխանում։ Մեր բոլորի պահանջը մեկն է՝ բացել սահմանները, որպեսզի մարդիկ կարողանան գնալ Ռուսաստան, որովհետև Ռուսաստանում շատ մարդիկ կան և ընտանիքի կեսն է այնտեղ, և այնտեղ ունեն ծավալած բիզնեսներ, բոլորը սև ցուցակ են ընկել արդեն, որովհետև չեն կարողանում այդ վարկերի գումարները բուծել, ամուսինը այնտեղ է, երեխաները այստեղ, դպրոցի հարց կա, մանկապարտեզի հարց կա, իսկ մեզ պատասխանում են, սպասեք, ոչ մի բան չկա։ Դուք քանի ամիս արդեն Հայաստան եք արդյոք։ 6 ամիս, 6 ամիս այստեղ։ Եկել եք Հայաստան ինչքան ժամանակով։ Եվ մի ամսով է եկել ու եկավ և կոպիտ ասած գերի ընկանք։ Ձեր ընտանիքի կեսը Ռուսաստանում է։ Ունեմ բարեկ, մենակ ինձանով չի գիտեք այս հարցը, այս հարցը գլոբալ հարց է, որ պետք է լուծվի, մենք ունենք խումբ, որը կազմում է մոտավորապես 3000 մարդ, բայց դա խմբի, միակ խմբի անդամների հարցը չի, սա գլոբալ հարց է, որ ամբողջ Հայաստանում եթե նայենք, տասնյակ հազարավոր մարդիկ ուզում են գնալ արտագնա աշխատանքի, ու չեն կարողանում։ Ռոզաննա, ձեր պատմությունն էլ կպատմեք, դուք երբ եկաք Հայաստան։ Ես Հայաստան եկել եմ հունվար ամսվա վերջին, իհարկե ծնողներիս տեսակցելու նպատակով, ծնողներս տարեց մարդիկ են, այստեղ են ապրում, եկա իրենց տեսնելու մտադրությունով, որ 1-2 ամիս կմնամ և կվերադառնամ աշխատանքիս, ամուսինս այնտեղ է, երեխաներիս հետ եմ եկել։ Եվ այս նաեւպես ստացվեց, որ մարտ ամսի կեսերից փակեցին ճանապարհները ու արդեն 7 ամսից ավելին է, ամսի 20-ին կլինի արդեն 8 ամիս, որ մենք այստեղ ենք ու չենք կարողանում վերադառնալ։ Դուք, եթե ես ճիշտ եմ նկատել, վերջին 2 ամիսներին է, որ ակտիվ բողոքի ակցիաներ եք անում, հա, միջև վերջին 2 ամիսը դուք հանգիստ սպասում էիք, դուք հանգիստ խոսում էիք կառավարության հետ, ձեզ ընդունում էին, լսում էին։ Ինչ եղավ, որ այս վերջին 2 ամիսներին որոշեցիք դիմել ակցիաներ, որտեղ ավելի վաղ նման դժգոհություն կարծես թե չկար։ Համբերության բաժակը լցվեց երևի ժողովրդի, որովհետև անընդհատ ասում էին սպասեք, սպասեք, լավ կլինի, ինչքան սպասենք։ Մենք ովքեր էին ասում ձեզ սպասեք։ Նու մենք սպասում ենք կառավարության որոշումներին, որ երևի շուտով կբացվի եւ ամեն մեկը կվերադառնա իր գործին, իր ընտանիքին, բայց ոչ մի տեղեկություն չունենալով մենք որոշեցինք մեր հարցերին պատասխան ստանալ և դուրս եկանք ընդվզելու, պահանջելու և խնդրելու, որպեսզի մեր ընտանիքները վերամիավորվեն։ Տեսեք, դուք ասացիք, որ ունեք Facebook-յան խումբ, 3000 անդամ ունի այդ խումբը, այսինքն 3000 քաղաքացի հստակ զուտ խմբի հաշվարկով 3000 քաղաքացի Հայաստանից ցանկանում է մեկնել Ռուսաստանի Դաշնություն և չունի հնարավորություն։ Դուք փաստորեն ուզում եք մեկնել մի երկիր, որտեղ կառավարությունը, այնտեղի կառավարությունը դեռևս մարտի 16-ին որոշում է կայացրել, և տեսեք, ում է թույլ տալիս մեկնել այնտեղ։ Ռուսաստան կարող են մեկնել Հայաստանի Հանրապետության այն քաղաքացիները, որոնք խնդիր ունեն հիվանդության հետ կապված, և այնտեղից բժշկական կենտրոնը ուղարկել է քաղաքացու համար հրավեր։ Ռուսաստան կարող են մեկնել ի թիվս Ռուսաստանի քաղաքացիների, նրանց ընտանիքի անդամները, խնամակալները, հոգաբարձուները։ Այսինքն նշել է մի քանի կատեգորիաներ, որ և այդ կատեգորիաներին հարող մարդիկ կարող են մեկնել Ռուսաստան։ Այդ 3000-ի մեջ կան այս կատեգորիաներին պատկանող քաղաքացիներ։ Գուցե ինչ-որ մաս մեկնել է, բայց այդ բոլոր կետերը կիսատեն գրված, որովհետև Ռուսաստան բուժվելու նպատակով մեկնելու համար, երբ որ բուժ հիմնարկը ուղարկում է համապատասխան փաստաթուղթ մեկնելու համար, եթե դու այստեղ եկել ես երեխաների հետ, այդ փաստաթուղթը վերաբերվում է միայն քեզ, ասում են մենք ընդունում ենք քեզ, բայց երեխաները թող մնան այդտեղ, մենք պարտավոր չենք երեխաներին ընդունելու։ Դա առաջին խնդիրն է նաև։ Այո։ Իսկ կառավարության այս հարցով դիմել եք, որպեսզի բանակցեն, եթե քաղաքացին մեկնում է հիվանդության նպատակով, կարողանա մեկնել իր անչափահաս երեխաների հետ։ Մենք արդեն քանի օր է դուրս են գալիս շաբաթավելին, և մեր հարցերը ուղում բարձր պաստոնյա Մարմինեին, որպեսզի լուծում տան այդ բոլոր խնդիրներին։ Նույն հարցը ընտանիքի անդամների վերաբերյալ, Ռուսաստանի Դաշնությունը համարում է ընտանիքի անդամ միայն
ծնողին եւ երեխային, բայց եղբորը քրոջը չի համարում ընտանիքի անդամ։ Եթե ես ունեմ հարազատ եղբայր եւ քույր, նրանք իմ ընտանիքի անդամները չեն։ Ես չեմ կարող նրանց տված փաստաթղթի հիման վրա մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Միայն եթե իմ ծնողն է այնտեղ կամ միայն եթե իմ երեխան է այնտեղ։ Այսինքն Ռուսաստանի կառավարությունը իր մարտի 16-ի որոշումով ընդունել այնպիսի մի որոշում, որը անգամ այս կատեգորիաների պատկանող մարդկանց համար խնդիրներ է առաջացնում։ Անգամ այս կատեգորիաներով չեն կարող մեկնել։ Հա, եղել են մարդիկ, որ չեն կարողացել թեկուզ բժշկական առումով նշեց, որ երեխաները այստեղ են, առանց երեխա ուր գնա։ Ում մոտ թողի իր երեխաներին լավ։ Հիմա գանք պատկան մարմինների հետ ձեր հանդիպումներին։ Ազգային ժողովի շենքի առաջ ձեզ հանդիպեցին ընդդիմադիր խմբակցության պատգամավորները, բավականին ծավալուն այսպես զրույց ձեզ հետ ունեցավ ազգային ժողովի փոխոսնակ Ալեն Սիմոնյանը։ Ինչ էր առաջարկում ձեզ Ալեն Սիմոնյանն? Ասում էր, որ Ռուսաստանի իշխանությունների վրա ազդելու լծակ մենք չունենք, բայց կարող ենք ձեզ հետևյալն առաջարկել. Մտածել եք ընտանիքներով Հայաստան տեղափոխվելու մասին։ Իդեպ Զորաբնացականյանը եւս, երբ դուք կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիա եք անում, ձեզ խորհուրդ տվեց, ասեց մտածել եք Հայաստանում ընտանիքներով դասավորվելու մասին։ Հիմա ես այդ հարցը ձեզ տամ, դուք մտածել եք Հայաստան տեղափոխվելու մասին։ Իսկ իրանք մտածել են, եթե մարդկանց կանչում են Հայաստան, մարդը խնդիրներ ունի եւ վարկեր մուծելու եւ ընտանիք պահելու, միտե 100-150,000 դրամով աշխատավարձով կարող ես այդ բոլոր հարցերը լուծել։ Իրանք միգուցե մտածում են մեր աշխատավարձը համապատասխանում է իրանց աշխատավարձին, կանչում են Հայաստան, բայց մարդիկ դրսում Ռուսաստանում այնքան գումար են վաստակում, որ բավականացնում է եւ ապրելու, եւ վարկերը մուծելու, եւ իրենց կյանքը բարեկեցիկ սարքելու համար։ Եթե իրանք կանչում են Հայաստան, իրանք կարող են այդ բոլոր հարցերը լուծել։ Չէ՞ որ իրանք գիտեն, որ Հայաստանի աշխատավարձը շատ փոքր է, շատ քիչ է։ Դրա համար են մարդիկ գնում արտագնա աշխատանքի։ Եթե Հայաստանում լավ լիներ, ինձ թվում է մեծամասնությունը կմնար իր հողի մեջ, իր հողի մեջ եւ բիզնես կծավալեր, եւ երեխաները կմեծանային, ինչու՞ չէ։ Այի հետաքրքիր Ալեն Սիմոնյանին, ինչու այդ հարցը չտվեցիք, երբ հրավիրում է բոլորի ընտանիքներով տեղափոխվել Հայաստան, մտածում է ինչ աշխատավարձ կստանալու եւ ինչպես կապրելու։ Ինչքան հիշում եմ, իրան աշխատավարձի համար ասել եմ, որ այդտեղ քիչա դրա համար ո՞նց կանչեմ։ Կանչեմ, ի՞նչ անի, լավ, իմ նման 100,000-ով աշխատի։ Այսինքն դուք բացառում եք ընտանիքները այնտեղից Հայաստան բերելու տարբերակը այն, ինչ պատկան կառույցներից ձեզ առաջարկում են համենայն դեպքում։ Իհարկե բացառում ենք։ Եթե ստեղ այնպես լինի, որ գումարը բավականացնի, խնդրեմ, թող բոլորը գան, ինչ շատ լավ կլինի արտագաղթը։ Այստեղ պատկան կառույցներից մեկը ներկա լիներ, կասեր, բայց այստեղ հայաստանցիները ինչպես են ապրում այդ գումարով։ Գոյատևում։ Մի կերպ պարտկերով, վարկերով։ Հիաստապված։ Ալեն Սիմոնյանը այնուհետև իր Facebook-յան էջում հանդիպումից հետո գրել էր, որ մարդիկ հանդիպումից հետո տուն գնացին, մի մասը բավարարված, մի մասը հույսով, մի մասը սպասելիքներով, որոշների հետ արդեն իսկ կապ է հաստատել իմ գրասենյակը եւ անհատապես լուծում է փորձում գտնել, ինչ լուծումների մասին է խոսքը եւ արդյոք իսկապես բավարարված հերացակ հանդիպումից։ Եթե բավարարված լինենք, ինձ թվում է ակցիան չշարունակվի նախ եւ առաջ։ Եթե մարդիկ նորից դուրս են գալի իրենց պահանջը ներկայացնելու, ի՞նչ բավարարվածության մասին է խոսքը։ Բոլորն էլ բավարարված չեն։ Բավարարված չեք։ Իսկ ազգային ժողովի փոխոսնակի գրասենյակը փորձել է կապվել բողոքի ակցիաների հետ եւ անհատապես ասում է, փորձում ենք լուծումներ գտնել, ի՞նչ լուծումների մասին է խոսքը։ Տեղյակ եք։ Մեզ ցանոթ ոչ ոքի զանգ չի եկել եւ եթե ինչ որ մեկին գոնե զանգած լինեին, անպայման բոլորը կիմանային դրա մասին։ Ոչ մի զանգ չի եղել իրենց կողմից մեզ։ Իդեպ ակցիա անող կանանցից մեկը, այսպես անընդհատ գովաբանում էր իշխանությանը, երբ Ալեն Սիմոնյանը այս կամ այն բաններ ասում, այսպես դրվատանքի խոսքեր էր ասում, այդ կինը կարծես թե խնդիր չուներ, հա՞, թե ձեր թիմակիցը չէր ուղակի եկել միացել էր ակցիային։ Ճիշտն ասած, ես այդ կնոջը չեմ ճանաչում եւ նոր է ինքը միանում։ Դե ամեն մարդ ունի իր խառնվածքը, իր բնավորությունը, իր նախասիրությունները, կամ չգիտեմ, կնոջ համար բան չեմ կարող ասեմ, բայց այնտեղ կար եւ մեկ տղամարդ, որի ծնողը ծայրահեղ ծաներ էր Ռուսաստանում, ինքը պարզապես խնդրում էր, աղաչում էր, թողեք գնամ իմ մայրիկին բերեմ, քանի կենթանի, ինքը մահամերձ է, ու ոչ մի պատասխան։
Փաստորեն մենք ունենք այսպիսի մի իրավիճակ, դուք մի դռնից մի դուրն եք գնում, պատկան կառույցները ձեզ ամեն մեկը այստեղ աչ եւ ձախ է ուղարկում եւ որևէ կառույց ձեզ հետ հստակ չի խոսում, թե ձեր խնդիրը երբ կլուծվի, ինչ տիպի բանակցություններ են տանում ռուսական կողմի հետ եւ ինչ ակնկալիք ու սպասելիք ունենաք դուք դրանից։ Անորոշությունը հիմա ձեզ մոտ։ Այո, իհարկե, որովհետեւ մենք անձամբ արտգործ նախարարի հետ էլ հանդիպեցինք, ցուցակ տվեցինք ինչ որ անազգանուններով։ Ինքը նախարար է, բայց ասում է, լավ, ես բացում եմ, դե գնացեք։ Ինչպես գնանք։ Կամ դա նախարարի ասած խոսք է։ Ախր բանակցեք, ԵՏՄ անդամեք։ Պետություններ կա արդեն նա բացել է, Ռուսաստանը բացել է, մարդիկ ազատ ելքում ուտք են անում։ Չէ՞ որ մենք ԵՏՄ անդամ ենք։ Բայց ինչի համար է դա։ Անդեղ կետեր կա նշված, չէ՞ որ մենք կարանք ազատ տեղաշարժվենք։ Այո։ Եվ ի՞նչ։ Ձեզ պատասխանեցին ձեր այդ հարցերին, որ դա պայմանավորված է կորոնավիրուսի, այսպես ասենք, թվով, հա, Հայաստանը դեռևս համավարակի առումով վատ առումով առաջատարն է, դրանով պայմանավորված ռուսական կողմի իր սահմանները չի բացում։ Բայց թվերը բավականին իջել են արդեն։ Տեստավորում են 2000 քանի 100 հոգի, ընդամենը 130 հիվանդ է լինում։ Առաջ 1000 հիվանդից, ասենք, լինում էր 200, 300 մինչև 700 եղել է։ Թվերը շատ-շատ իջել են։ Սա ինչի մասին է խոսում։ Հապ կանթամենք, ազատ տեղաշարժի իրավունք ունենք այդ կառույցում, այդ կառույցի անդամ բոլոր պետություններն ունեն այդ իրավունքը։ Սա մեր կառավարության վատ աշխատանքի արդյունքն է։ Մենք ռուսական կողմի հետ չենք կարողանում ճիշտ խոսել, մեր խնդիրները ճիշտ ներկայացնել։ Մեզ թվում է, իրենք ուղղակի չեն բանակցում։ Մենք խնդրում ենք եւ պահանջում ենք, որպեսզի բանակցեն եւ բարձրաձայն են, որ իրենք ունենում են բանակցություններ եւ բանակցությունների արդյունքում որոշում են, որ մենք պետք է էլի սպասենք։ Մեզ ոչ մի նման տեղեկություն չեն տալիս, որ մենք ինչքան պետք է սպասենք։ Թափանցիկ չեն բանակցությունները։ Թափանցիկ չեն բանակցությունները։ Եվ կասկածում եք, որ առհասարակ չեն էլ բանակցում։ Այո, եթե բանակցեն, ինչ որ մի կերպ կբարձրաձայնվեր։ Ինձ թվում է, լրատվամիջոցները շատ լավ են աշխատում այս մեր ժամանակներում։ Գանք այնտեղ աշխատանքային պարտականություններ եւ պարտավորություններ ունեցող մարդկանց, փաստորեն ձեր շարքերում բազմաթիվ են այնպիսի քաղաքացիները, որոնք այնտեղ ունեն աշխատանքային պարտավորություններ, կնքած պայմանագրեր, եւ հիմա ինչ է արել, գործատուն պայմանագրերը խզել է եւ այդ մարդիկ մնացել են անաշխատանք, դա էլ երկրորդ խնդիրն է, միայն Ռուսաստան հասնելը չէ, հա, հիմա պետք է հասնեն նաեւ մտածեն աշխատանքի տեղավորվելու մասին։ Այո, շատ մարդիկ կան մեր խմբում, անձամբ մեր խմբում, որ ունեն ինչ-որ բիզնեսներ կամ ինչ-որ աշխատանք ու բոլորը հավասարվել է զրոյի։ Այսինքն աշխատանքային պայմանագրերը խզված է, վարկերը, որով վերցրած է, սև ցուցակի մեջ են, մարդիկ պարզապես ուզում են գնալ այդ հարցը առաջինը լուծեն, զրոյից նորից սկսեն։ Զրոյից։ Բայց այդտեղ չեն թողում։ Համ այնտեղ խնդիր ունեն մարդիկ, համստեղ ապրելու խնդիր ունեն։ Ինչ անեն, լավ։ Կառավարություն էի գնացել, կառավարությունից ով իջավ ձեզ հետ զրուցելու։ Ձեր նամակները ում հանձնեցիք։ Սարհատ Մնացականյանին հանձնեցինք մեր նամակները։ Իսկ կառավարությունից։ Կառավարությունից ոչ մեկ չի իջավ։ Անգամ մենք գնացինք ընդունարան, որտեղ որ նամակ են հանձնում։ Մեզ հորդորում են՝ տարեք, գցեք փոչտը։ Փոչտայով մենք կնայենք։ Ասում ենք, հարգելից, փոչտայով կարող ամիսներ տևի, մենք խնդիր ենք դնում, մենք հարց ենք բարձրացնում ու այդպես էլ չվերցրեցին։ Մենք ստիպված կառավարության շենքի դիմացից գնացինք արտգործ նախարարություն։ Արտգործ նախարարը իջավ, հանդիպեց մեզ եւ պատասխան չտվեց։ Այ որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, երբ գնում եք կառավարության շենքի դիմաց բողոքի ակցիա եք անում եւ նման պատասխան եք ստանում, հետաքրքիր է ինչ զգացողություններ եք ունենում, ինչու ձեզ չեն լսում, ինչու կառավարությունը ձեզ հետ չի խոսում, ինչու։ Շատ վատ զգացողություններ են, հիասթափված, որովհետև լինելով Հայաստանի Հանրապետության քաղաքացի, մենք ունենք ակնկալիքներ, որ մեզ պետք է պետության ղեկավարությունը լսի, մեր խնդիրները լուծի որոշ չափով գոնե, բայց ոչ մի պատասխան չենք ստանում մեր խնդրին։ Այսպիսով մենք անորոշության մեջ ենք, չգիտենք էլ ում դիմենք։ Հաջորդ քայլը երևի կլինի դիմել անմիջապես մեր վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Այո։ Հաջորդ անգամ բողոքի ակցիա անել եք եւ պահանջեք հանդիպում վարչապետ Փաշինյանին հետ։ Այսօր մենք հիմա տաղավարում ենք, բայց կառավարության դիմաց մեր աջակիցները ակցիա են անում։ Այո։ Եվ պահանջում են հանդիպել պարոն վարչապետին։
Ինձ թվում է մենակ նա կարա այս հարցը լուծի, որովհետև շատ պաշտոնյաներ եկան եւ միտքը նույնն է, սպասեք, ինչքան սպասել լավ։ Եթե վարչապետ Փաշինյանն էլ չիջավ ձեզ այդ հանդիպման, ինչ եք անելու։ Ծայրահեղ գործողություններ։ Միգուցե որոնք են լինելու այդ ծայրահեղ գործողությունները։ Անհրաժանդություն, փողոց փակենք կամ նստադուլ, հացադուլ, ինչու՞ չէ։ Նստացրեց այո։ Ես պատրաստ եմ հացադուլի։ Լավ, ինչքան կարելի է։ Իդեպ դուք Հայաստանում Ռուսաստանի դեսպանատուն այցելել եք, փորձել եք այնտեղ ինչ որ պատասխան գտնել ձեր հարցերին։ Այո, այցելել ենք Ռուսաստանի դեսպանատուն, այնտեղից ասում են, որ մենք ոչ մի կապ չունենք ձեր երկրի սահմանների բացման հետ, ձեր երկրի ղեկավարությունն է պատասխանատու, նրանցից պահանջեք, նրանք փակել են սահմանը։ Ձեր սահմանը փակ է։ Գալիս ենք մեր կառավարության անդամների հետ ենք խոսում, ասում են Ռուսաստանը մեզ չի ընդունում, ընդունում է միայն հետևյալ կետերով։ Չգիտենք մենք էլ ուր գնանք։ Եվ նաև մեր հարցի պատասխան կտա։ Հաջորդ խնդիրը, հա, ձեր մեջ կան արդյոք քաղաքացիներ, որոնք Ռուսաստանի Դաշնությունում ապրում էին ոչ օրինական հիմունքներով, հա, ոչ օրինական հիմունքներով այնտեղ ապրում են, ու մտավախություն չունեք, որ եթե այդ նախկինում ոչ օրինական հիմունքներով ապրելը խնդիրներ չէր առաջացնում, այլ հիմա երբ արդեն գնաք հասնեք այնտեղ, նաև դա է լրացուցիչ խնդիր առաջացնելու ձեզ համար։ Ինձ թվում է, ով մասնակցում է մեր ակցիային, նրանք բոլորը ապրել են օրինական հիմունքներով, որովհետև ոչ օրինական հիմունքներով մարդիկ կգտնեին ճանապարհը ինչ որ մի կերպ հասնելու Ռուսաստանի Դաշնություն։ Շատ ճանապարհներ են առաջարկում, գնացեք Մինսկով, գնացեք Բելարուսիա։ Ով է առաջարկում ձեզ այդ ճանապարհները, դա պատկան կառույցներից, թե ուղղակի խոսակցությունների մակարդակով։ Ուղղակի խոսակցություններ կան, որ կարող է չերես Բելարուսիա անցնել սահմանը դեպի Ռուսաստան։ Ու կան մարդիկ, այո, կան մարդիկ, որ գնում են այդպես, որովհետև այլևս ելք չկա, ապրելու հացի խնդիր է, մարդիկ գումար չունեն, սոցիալապես շատ վատ վիճակում են, բայց մեր նման մարդիկ, ով ունի տուն, ով ունի տարիների աշխատանք այնտեղ ներդրած իր տան մեջ, իր գործը, չի կարող ուղղակիորեն ոչ լեգալ ճանապարհով անցնել եւ գնալ եւ երկարատեւ ապրել այնտեղ։ Մենք պահանջում ենք օրինական, ամեն ինչ օրինական ձևով բացել սահմանները եւ գնանք հասնենք մեր տները։ Եվ տեսեք, այս քաշքշուկներից հետո, եթե գնացիք, հաշվի առնելով այն հանգամանքը, որ արդեն իսկ խոսվում է կորոնավիրուսի երկրորդ ալիքի մասին, հա, մենք գիտենք, որ պետությունները երկրը երկիր թույլ են տալիս առաջին իրենց քաղաքացիներին, հնարավոր է օրինակ հասնեք Ռուսաստան եւ առաջին գործը որ անեք, ձեռք բերեք Ռուսաստանի քաղաքացիություն, որ հաջորդիվ այսպիսի խնդիրներ չունենաք, պաստոյն Հայաստանի քաղաքացիություն ունենալը միայն ձեզ այս հարցում խոչընդոտում է, եթե դուք ունենայիք Ռուսաստանի քաղաքացիություն, դուք կարողանայիք մեկնել։ Շատ մարդիկ կան մեր խմբում, որ հենց այդպես էլ որոշել են։ Ահա։ Ցանկություն կա, որ դառնան նաև Ռուսաստանի քաղաքացի, որ այսպիսի խնդիրներ չունենան։ Բայց ինչի հրաժարվես քո քաղաքացիություն, չէ՞ որ մենք հայ ենք։ Մենք մեր հողում ենք ապրել, մեր ապալիկները պետք է այստեղ մեծանան։ Բայց պաստորեն, նաև պետություն այս հարցում ձեզ սատար չի կանգնում, դուք ձեր խնդիրների հետ մնացել եք միայնակ։ Այո, հենց է դու զգալի։ Եվ աննազանդության ակցիաների հետ կապված դուք գիտեք, որ սեպտեմբերի 12-ից Հայաստանում այլևս արտակարգ դրություն չի լինելու, 6 ամսով երկրում հայտարարվելու է կարանտին եւ գործելու են ել ավելի խիստ սահմանափակումներ, օրինակ 11 տեսակի տուգանք է լինելու կարանտինի համապատասխան կանոնները խախտելու համար։ Այ ինչպես եք պատկերացնում ձեր այդ աննազանդության ակցիաները, օրինակ եթե հավաքներ անեք, հնարավոր է որ դա ճնշեն, ձեզ թույլ չտան, չգիտեմ, ավելին ենթարկվեք տուգանք տուգանքների նաև, այ դա ինչպես եք պատկերացնում։ Դե տուգանքների հարցով գիտեք ինչ, լավ, ինչ որ ելք կա, ասենք տուգանեցին, այդ մարդը կարա այդքան վճարի, չի կարա, պետք է դատեն, հա, զուտ գործնական առումով հավաքներ անելը արդեն դառնալու է այսպես խնդրահարույց, որովհետև շատ խիստ են սահմանափակումները սեպտեմբերի 12-ից հետո։ Դե դրա համար մենք հիմա ուզում ենք պայքարենք միջև 12-ը, որ գոնե մեկ հարցի լուծում լինի, իսկ հետո ես չգիտեմ ինչ է լինելու։ Հիասթափված մարդիկ, հետո լավ, միջև երբ այսպես։ Ինձ թվում է սահմանափակումներ կլինեն հավաքների հետ կապված, գուցե եւ թույլ տան 10 հոգանոց հավաքներ
Մենք կկազմակերպենք այդ ամեն ինչը, որ 10 հոգի լինի կառավարության շենքի դիմաց, 10 հոգի լինի մեկ այլ տեղում, 10 հոգի մենք ենթարկվելով միևնույնն է ընդվզելու ենք։ Եվ ճիշտ հասկացա, որ այս պահին ձեր միակ հույսը վարչապետ Փաշինյանն է։ Այո, այո։ Այսօր պահանջելու եք հանդիպում նրանից։ Այո, ցանկալի է, որ հանդիպենք անձամբ, պարոն վարչապետը մեր հարցին լուծում տա։ Անձամբ հրամայի զբաղվել այդ հարցով։ Շնորհակալ եմ, որ եկաք մեր հարցազրույցին մասնակցեցիք։ Ես գիտեմ, որ դուք հիմա վերադառնալու եք եւ մասնակցեք կառավարության դիմաց ընթացող ակցիային։ Սպասենք հետևենք զարգացումներին։ Շատ բարի։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ 168-ի եթերում ես զրուցում էի Ռուզաննա Թաթոյանի եւ Արթուր Ոսկանյանի հետ, վերջիններս այն քաղաքացիների շարքին են պատկանում, ովքեր ցանկանում են մեկնել Ռուսաստանի Դաշնություն։ Ցտեսություն։